Նիկոլ Փաշինյանը ինքը վախեցած է, դրա համար էլ հիմա ուզում է վախեցնել հայ ժողովրդին, ցույց տալով, որ եթե ես չլինեմ, պատերազմ կլինի, այդ տրամաբանությամբ փաստորեն մենք պետք է ցմահ Նիկոլ Փաշինյանին պահենք իշխանության։ Լավ, բա կենսաբանություն կա, բան կա, մի օր է կարող է ինքը, ոչ թե կարող է, այլ հաստատ մեռնելու է մի օր։ Բա որ ինքը մեռնի, ի՞նչ է լինելու դրանից հետո, Հայաստանը անպայման պատերազմի մեջ է հայտնվելու։ Լավ, ենթադրենք, ասենք մի քանի օր, ասենք դիմացանք, բա հետո ինքը ցմահ ուզում է լինի, բա իրանից հետո ի՞նչ ենք, դամբարան ենք կառուցելու, հա, իրա դին դնենք այդ դամբարանում, ասենք տեսեք, որ Նիկոլը դեռ կա, Ադրբեջանը տեսնի Նիկոլ Փաշինյանի դիակը, շարունակի չհարձակվել մեր վրա։ Սա ես դե նույն տարիքի են, պլյուս մինուսով չեն հասցնում։ Դե բոլորս էլ մահկանացու ենք ի վերջո։ Հիմա ես ուզում եմ ասեմ, խաղաղությունը ոչ թե անձով պետք է պայմանավորել, այլ առավել եւս Ալիևի անձով, որտեւ հիմա իրանք ասում են Ալիևն է մեր անվտանգության երաշխավորը։ Հիմա հայ ժողովուրդը հավատում է Ալիևի երաշխիքներին։ Իհարկե ոչ։ Հետևաբար, եթե Ալիևն է եւ Ալիևի դրածոն այստեղ դառնում է Նիկոլ Փաշինյանը, մենք պետք է փոխենք այս իրավիճակը։